Սարդարապատից լանս ուղիղ տրանզիտով գործակցություն հայկական նորաստեղծ ակումբի եւ ֆրանսիական ֆուտբոլի հինաբնակներից մեկի միջև։ Հայ-ֆրանսիական ֆուտբոլային համագործակցության պաշտոնական մեկնարկն ազդարարեցին Սարդարապատ ֆուտբոլային ակումբի հիմնադիր նախագահ Սևան Կարյանը եւ Հայաստանի ազգային հավաքականի նախկին ֆուտբոլիստ Լանսի ակադեմիայի տնօրեն Էրիկ Ասադուրյանը։ Այս համագործակցության հիմքում երեխաների ֆուտբոլային հմտությունների զարգացումն ու նրանց վերապատրաստումն է։ Երեխաներին կրթելն ու նրանց առաջընթացին նպաստելը Լանսի ԴՆԹ-ում է։ Պետք է Սարդարապատին փոխանցենք Լանսի փորձը։ Վստահենք, տարիներած կունենանք Հենրիխ Մխիթարյանի պես ֆուտբոլիստներ, որոնք բարձր մակարդակում կներկայացնեն Հայաստանը։ Ինտենսիվ մարզումներ Լագեյ տեխնիկական կենտրոնում եւ ոչ միայն։ Հայ երիտասարդ ֆուտբոլիստերն ու մարզիչները կվերապատրաստվեն Ֆրանսիայում, կծանոթանան Լանսի մարզումային մեթոդներին եւ կփորձեն դրանք կիրառել Հայաստանում։ Երկու երեք հոգի դիտիկան, երեք խաղաձորները, երեք մարզիչները դիտիկան Լանս 10 օրի համար, այս երկու անգամ ամեն տարի, ուրեմն կարելի է 6 երեխա, 6 խաղաձորները դիտիկան ամեն տարի։ Եթե վաղը 10 երեխա դա որ շատ ուժեղ են, անպայման 10 երեխա պիտի գնա։ Սարդարապատն ունի եվրոպական չափանիշներին համապատասխան 4 խաղադաշտ, 3-ը բնական խոտածածկով։ 1 տարվա փորձաշրջանից հետո ակումբի ակադեմիայի աշխատանքները մեկնարկեցին 2022-ի օգոստոսի 1-ին։ Այժմ Սարդարապատն ունի շուրջ 300 սան, նրանցից 2-ը Ֆրանսիայում անցել են 10-օրյա դասընթաց ու տպավորել Լանսի ակադեմիայի մարզիչներին։ Աստղա, որ 12-13 տարեկան ունի եւ շատ մեծ պոտենցիալ ունի, աշխատենք, որ դժվար կլինի իրեն համար, ոչինչ, ավելի լավ, թող հետո, այսօր չպիտի արդենք, բայց մի 2-3-4 տարի հետո մեծ խաղացոր պիտի լինի, ասկա ավելի կարևոր է։ Կատարելագործում, վստահություն, ժառանգություն, միասնություն եւ ամենակարևորը համառություն։ Այս կարգախոսով Սարդարապատ ֆուտբոլային ընտանիքում սկսել են քայլել հաջողության ճանապարհով ու դրանից շեղվել չեն պատրաստվում։ Արման Զաքարյան, Սերյան Վանցյան, V-News.